Մուրացան Մուրացանը Գրիգոր Տեր Հովանիսյանը ծնվել է 1854 թվականի դեկտեմբերի 1-ին Լեռնային Ղարաբաղի Շուշի քաղաքում։ Նրա հայրը արհեստավոր էր եւ օժտված էր բանաստեղծական ձիրքով։ Կյանքից հեռացավ այն ժամանակ, երբ որդին 12 տարեկան էր։ Մասնավոր մի վարժանում նախնակնկրթությունը ստանալուց հետո ուսումը շարունակել է Շուշիի թեմական դպրոցում։ Թեմական դպրոցում նա սովորում է հայոց պատմություն, լեզու, մատենագրություն, աշխարհագրություն, ֆրանսերեն ու ռուսերեն։ 1877-ին ամբողջ 1 տարի Մուրացյանը շրջագայում է հայրենի երկրում՝ Սյունիքում եւ Արցախում, ծանոթանում պատմական բազմաթիվ հուշարձանների, հինավուրց քաղաքների ու ամրոցների հետ։ 1881-ին նա գրում է առաջին գեղարվեստական երգը՝ Ռուսան պատմական դրաման։ Հայ հարուստները խոստանում են օժտված գրողին միջոցներ տալ արտասահման գնալու եւ կրթությունը շարունակելու համար։ Խոստումները մոռացվում են եւ Մուրացյանը ստիպված է լինում միջև մահ հաշվապահի պաշտոնը համատեղել ստեղծագործական աշխատանքի հետ։ Հետո նա կեսագրական այդ փաստից ստեղծում է հասարակած որդեգիրը պատմվածքը։ Մուրացյանի գլուխ գործոցներից են Արաքյալը, Նոյի ագրավը, Գևորգ Մարսպետունին, Հասարակած որդեգիրը, խորհրդավոր միանձուհին։ 1908 թվականին ի հայտ են գալիս հոգեկան խանգարման նշաններ։ Մուրացյանը վախճանվում է 1908 թվականի օգոստոսի 30-ին 54 տարեկանում։ Իսկ այժմ ժամանակն է եկել խոսելու հասարակած որդեգիրը պատմվածքի մասին։ Պատմվածքի գլխավոր հերոսը Գևորգն է, ով աշխատում է փականագործ Գյուստավի մոտ։ Գևորգը սիրահարված է Գյուստավի աղջկան Շարլոտային, իսկ Գևորգի մայրը Թամարը աշխատում է լվացքատանը։ Մի անգամ Շարլոտան Գևորգին տվեց վանդակներ, որպիսի նա տանի իրենց հարևան սոմարյանցիների տուն։ Երբ Գևորգը տարավ վանդակները, նա հրամայեց, որ սպասավորը ծառաներին ասի, որ վանդակները ներս տանեն, եւ այդ խոսքերի համար սպասավորը կոպտեց Գևորգին։ Իսկ մի քանի օր հետո էլ, երբ Գևորգը երգում էր Շարլոտայի համար, նա որոշեց թարգմանել նրա երգերը, քանի որ Շարլոտան հայերեն չէր հասկանում։ Իսկ երբ Գևորգը սկսեց երգել, Շարլոտան ուղղակի թողեց եւ գնաց։ Այդ օրը Գևորգը սկսեց մտածել, թե ինչու է հասարակությունը աղքատ մարդկանց հետ այդպես վարվում, եւ հանկարծ սկսեց երգել իրենց պատշգամբում։ Իսկ այդ ժամին սոմարյանցիների տանը շատ հյուրեր էին եւ այդտեղ խանդավառություն էր։ Երբ հյուրերից մեկը լսեց Գևորգի ձայնը, նա բոլորին կանչեց եւ խնդրեց, որ այդ պատանուն բերեն այդտեղ երգելու։ Գևորգը ամաչեց, բայց եկավ։ Սկզբում երբ պետք է երգել, նա ուշաթափեց, հետո էլ նրան ճաշ տվեցին եւ ամբողջ գիշեր Գևորգը երգեց։ Հավաքված հյուրերը որոշեցին գումար հավաքել եւ Գևորգին ուղարկել Պետերբուրգ, որպեսզի երգելու ունակությունը բարելավի։ Բոլորը գումար ստորագրեցին եւ Գևորգին ասացին թողնել իր գործը եւ պատրաստվել Պետերբուրգ գնալուն։ Հետո երբ Գևորգը վերադարձավ տուն, նա այդ ամենը պատմեց նրա մորը։ Նրա մայրը ուրախացավ, բայց նրա սիրտը վկայում էր, որ նրանք ստում են։ Թամարը համոզում էր որդուն չթողնել իր գործը, քանի որ հետո նա չէր կարողանալու անհրաժեշտության դեպքում նորից ընդունել Գյուստավի մոտ աշխատանքի, բայց Գևորգը չլսեց եւ դուրս եկավ աշխատանքից։ Հաջորդ օրը նա իր ունեցած գումարով գնաց եւ գնեց նոր հագուստ, որպեսզի ներկայանա սոմարյանցիների մոտ գումարը վերցնելու համար։ Երբ նա գնաց, պարզվեց, որ քնած էին։ Երբ հաջորդ անգամ գնաց, նրան ընդունեցին եւ նրան ասացին, որ գումարը կլինի մոտ 2 շաբաթից։ Գևորգը վերադառնալով տուն պատմեց ամեն ինչ մորը, բայց նրանք իհարկե խափում էին Գևորգին, քանի որ ոչ մեկ պատրաստ չէր տալ իր ստորագրած գումարը եւ բոլորը պայմանավորվել էին Գևորգին չընդունել իրենց մոտ։ Այդպես անցավ 2 շաբաթ եւ Գևորգը գնաց գումարը վերցնելու, գումարը չկար։ Ոչ մեկ չէր համաձայնվել տալ իրենց ստորագրած գումարը եւ այդպես խափված Գևորգը վերադառնում է տուն եւ պատմում ամեն ինչ մորը եւ մայրը ստիպված է լինում նորից ընդունվել աշխատանքի, որպիսի պահի իրեն եւ Գևորգին։